Բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանը դիտաբարձ թուրքական հարցագումները Ֆրանսիո մեջ։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը այցելեց վիրավոր Վահան Բադասյանին։ Թշնամին գշարունակե հերթիրակոծել Ստեփանագերդը, Մարդագերդը եւ Շուշին։ Բայկար Արցախի Հանրապետության մեջ բնիկ ժողովրդի ինքնորոշման իրավունքի համար։ Բետեփ Թուրքիոյեն բաժամիջոցներ գիրարելու սպառնալիքը գաջի։ ՀՀ Հայաստան հիմնադրամը հանդեսկու կանոր նախաձեռնությամբ Արևմտյան Հայաստանի լեզարժան վայրերը։ Արևմտյան Հայաստանը խստորեն դիտաբարձ 3 Ֆրանսիո մեջ տեղի ունեցած թուրքերու հարցագումները հայերու վրա, մասնավորապես 3-3-օյան Ֆրանսիայի Լիոն քաղաքի մեջ հարյուրավոր թուրքեր բարեդային ժամի պայմաններուն փողոց դուրս եկած են, որոնելով հայերու բիզնես տարածքներ ավիրելու նպատակով։ Հիշեցնենք, որ 3 առավոտյան հայ ցուցարարները փակել էին Թեբի Վալանս և Վիենդանով մայրուղին երկու ուղություններով, իրենց փողոքը հայտնելով Ադրբեջանի և Թուրքիո կողմի Արցախի նկատմամբ ագրեսիայի դեմ։ Այդ ակցիայի ժամանակ խումբը թուրքեր մուրջերով ու տանակներով հարձակվել են հայ ցուցարարներու վրա, դասի ավելի մարդ ուժած է։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը այցելել է իր մարտական ընկերոջը Վահան Բադասյանին, ով բուժում կստանա հիվանդանոցի մեջ։ Վահան Բադասյանը պատերազմի առաջին օրերին գտնվել էր ռազմաճակատ, ձանար վիրավորվել է յետք, դեղափոխվել է Երևան և ենթարկված է բարդ վիրահատության։ Այսօր անոր վիճակը կքնահատվի բավարար։ Բարոն Այկ Աբրահամյանի և Բադասյանը որոշ միտքեր փոխանակել է յետք, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության լսարանի համար վերլուծեցին ռազմաճակատին դիրող այսօրվա իրավիճակը։ Ներկաները վստահություն հայտնեցին, որ հաղթել ենք Արցախյան առաջին պատերազմին, պիտի հաղթենք նաև հիմա։ Ամբողջական տեսանույթը հասանելի է մեր YouTube-յան ալիքեն։ Արավոտյան ժամը 8-ին Ստեփանագերդի մեջ հայտարարվեցավ օդային դակնապ։ Թշնամական ուժերու կողմէ համազարգային գրագիս մեջ համալիրներ են հրթիրագոծության գենթարգվին Ստեփանագերդ, Շուշի և Մարտագերդ քաղաքները։ Արցախի պաշտպանության փանագեն գահայտնեն, որ հակարագորդը հերթական անգամ խախտելով միջազգային մարդասիրական և սովորութային իրավունքներու պահանջները, գրագի դագարած է բացառապես խաղաղ բնակավայրերը, ինչի հետևանքով քաղաքացիական բնակչության շրջանին կան դժուժացներ։ Ռազմական գործողություններ առաջնակիցի դարբերողություններով կշարունակվին, այս մասին Facebook-ի իրաչին քրել է Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Բողոսյանը։ Գեղձիկներն ու աշխարհաքաղաքական հորինվածքները կբդդվին Արցախի մեջ տիրող ճգնաժամի շուրջ, պատմական փաստերը վերապոխելով լրատվամիջոցները կներկայացնեն ռազմական հարցագումներ ու դեսարաններ, որը ձավալված է հավասարապես մարտական գործողություններու միջև հայերով բնակեցված, բայց Ադրբեջանի կողմէ պահանջվող տարածքներու վրա։ Ամեն անգամ, երբ այդ տեսարանները հայտնվին, անոնք հայ ազատագրական զորքեր ու չանքեր ու իրողությունը կվերածեն Արևմտյան Ասիայի մեջ տարածքային վեճի հեքիաթի։ Պատերազմի ոչ մեկ հաշվառում հնարավոր չէ առանց որոշիչ փաստի ճանաչման։ Փնիկ հայ ժողովուրդը ապրելով Արցախի ինքնավար հանրապետության մեջ, այժմ կբայքարի ինքնորոշման իրավունքի համար։ Ռմբակոծվելով կասետային զենքերով, անօթաչու ինքնաթիռներու հարվածներով և մարդու իրավունքներու անասելի ոտնահարումներով, Արցախի ժողովուրդը կբաշխանե իր ապրելու և ինքնուրույն կառավարելու իրավունքը հինենի վեր հայերով բնակեցված նախնիներու հողերու վրա։ Ցենարը այլ կերպ ներկայացնելի իմաստային սխալ թույլ տալ չէ, այդ փնիկ ժողովրդի տարածքը Ադրբեջանի պահանջադիրությանը զիջելն է և իր թուրքտաշնակիցի նեոսմանյան ցեղասպան քաղաքականության հնարավորություն դադա։ Հոկտեմբերի 23-ին Genocide Watch-ը հայտարարեց արտակարգթերություն Արցախի մեջ, Ադրբեջանի գործողությունները դասակարգելով ցեղասպանության զարգացման 9-րդ և 10-րդ փուլերուն։ Այս փուլերը համապատասխանին փնաչնչմանը և մերժմանը, նույնիսկ ամբողջությամբ հասանելի է մեր կայքեչեն։ Թուրքիոյեն Ամերիկա Միացյալ Նահանգներու բաժամիջոցներու սպառնալիքը կապված Ռուսաստանեն S-400 զենիտահրթիրային համակարգերու ձերբերման հետ կմեծանա։ Պետքարտուղարի ռազմաքաղաքական հարցերով օգնական Քլարկ Կուպերը նման նախազգուշացում կատարել է Անկարային գահաղորդե դասը։ Ինչ կվերաբերվի Կացայի շրջաններու բաժամիջոցներուն, ապա անոնց կիրառման ռիսկը երբեք չէ վերացած։ Այնինչ մեկ կտեսնենք մինչև այժմ անցած և այս տարվա ժամանակահատվածին աջող ռիսկ է, սեր է Ամերիկա Միացյալ Նահանգներու արտաքին գործերու նախարարության Բաստոնյան լրակրողներու համար ցանջաբազրույցի ժամանակ մեկնաբանելով S-400 համակարգերու քնման համար Անկարայի հանդեպ Ոշինգտոնի գոմե համանապակվող միջոցներու գիրարման հերանգարները։ Հարկելի ընկերներ, Հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամը ելելով ներկայիս պատերազմական իրավիճակեն, իօգուտ մեր հաղթանակի վաճարկի գտնե դարիներու ընթացքին դպակրված բոլոր աշխատությունները, այս ձևով ևս սադարելով հայոց զինվորին։ Այսուհետ դուք կարող եք ընդրել ցանկացած գիրք գումարը փոխանցել All Armenian Fund Հայաստան համահայկական հիմնադրամին գդրոնով մոդենալ հջու ու կրասենյակ և ստանալ ձեր գիրքը։
Արեմեդյան Հայաստանի մեջ աշունի իր իշխանության տակ վերցուցած է ողջ բնությունը հեքիաթային քույներով ներկելով շուրջ բոլորը։ Բազմաթիվ դեսարժան վայրերը անմաս չեն մնար և իրենց դեսկով գհիացնեն շրջանի բնակիչներուն և զբոսաշրջիկներուն։ Այդ վայրերը շատերը կարող ենք նշել, բայց այսօր կուզենք առանձնացնել Վեհաշուկ, Փերկրի, Չրվեժն ու Մնցուրի լեռները իրենց հովիտով։ Փերկրի Չրվեժը միշտ առանձնացել է յուրահատուկ գեղեցկությամբ դարվա բոլոր եղանակներուն, ցմրանը սառցակալած ջուրի շիթերով, իսկ ամռանը իր զուլալ ու աղմկոտ ջուրերու թրիչքով։ Աշնանային այս քունակեղ դեսկով գշարունակ է հմայել և իր մոտ գրավել բնության սիրահարներուն։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք մարաթուկ Արազափին ստեղծագործությունը։ Սահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։